Լոռու մարզպետարանում մարզի համայնքապետերի, դպրոցների, տնօրենների մասնակցությամբ իրականացվող հերթական համաժողովին ըստ համաձայնագրի մասնակցեցին դպրոցների տնօրենները։ Քննարկման թեման նույնն էր՝ հանրակրթությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերումն ու դպրոց ուղղորդելը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը կրկին կոչարեց ամենայն պատասխանատվությամբ վերաբերվել ստանձնած գործին և չմոռանալ տնօրենի առաքելության մասին, չբավարարվել միայն աշակերտների քանակի ապահովմամբ և նրանցից ստացվող եկամուտով։ Որոշ հարցեր մնում է անհասկանալի, թե մեր դպրոցներում պարտադիր ուսուցումից դուրս մնացած երեխաների նկատմամբ ինչի պետք է լինի նման անտարբերություն։ Եվ ես բազմից ասել եմ, համարում պետք ունեմ, որ Վանաձորի դպրոցները պետք է օրինակելի դպրոցներ լինեն մարզի բոլոր դպրոցների համար։ Պաստորեն, հենց խնդիրը սա է, որ անհրաժեշտություն կա ստեղծել համագործակցության մեխանիզմներ, մասնավորապես առողջապահության, կրթության, սոցիալական պաշտպանության, ոստիկանության և հասարակական կազմակերպությունների միջև, որպեսզի այս համագործակցության համատեքստում, արդյունքում մենք կարողանանք մեխանիզմը առավել հեշտացնել և հայտնաբերել բարդարի ուսումից դուրս մնացած երեխաներին։ Հարցի լուծման ուղղությամբ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց խստորեն հետևել յուրաքանչյուր աշակերտի հաճախումներին, բացակայության դեպքում պարզել մանրամասները, տեղեկանալ տվյալ աշակերտին առնչվող խնդիրներին, մասնավորապես սոցիալական պայմաններին։ Համաժողովում մանրամասը ներկայացվեցին ծրագրով սահմանված այն պարտավորությունները, որոնք պետք է կատարեն դպրոցների տնօրենները։ Դրանք են՝ հանրակրթությունից դուրս մնացած երեխա հայտնաբերելու դեպքում անմիջապես իրազեկել սոցիալական դեպվարողներին, կազմակերպել ակտիվ համագործակցություն, սահմանված ժամանակահատվածում լրացնել համաձայնագրում ամրագրված աղյուսակները և ուղարկել համայնք։ Եթե երեխան հիվանդության պատճառով անընդմեջ բացակայում է 3 օրից ավելի և դպրոցը չունի համապատասխան տեղեկանք պոլիկլինիկայից, ամենաուշը հաջորդ օրը պետք է տեղեկացնի պոլիկլինիկային։ Իսկ եթե բացակայությունը տևում է 1 շաբաթ, այս դեպքում նույն արագությամբ պետք է տեղեկացնել սոցիալական դեպվարողներին և համակարգող խորհրդին։ Մեկ այլ դպրոց տեղափոխվելու, նոր աշակերտ ընդունելու կամ աշակերտին դպրոցից հեռացնելու դեպքերում դպրոցի տնօրենը պարտավոր է ծնողին կամ օրինական ներկայացուցիչին փաստաթղթերը հանձնելու օրը ներկայացնել համապատասխան մարմիններին, արվելու է հնարավորը արդյունավետ արդյունքի հասնելու համար։ Ուզում եմ շեշտել նաև այն պահը, որ պարոն Նալբանդյանը կրկին հիշատակեց։ Հասկանալի է, պարտադիր ուսուցումից դուրս մնացած և ասենք 120-200 ժամ այդ միջակայքում բացակայություն ունեցողներ, բայց գիտեք ինչ, իրոք, ես նայել եմ այդ տեղեկանքները, պարոն Նալբանդյան, 196, 197, 198, մենք բոլորս էլ հասկանում ենք, չէ՞, որ այդ 196, 97, 98-ը, դուք առավել ևս հասկանում եք, ընդամենը 200-ից ներքև գտնվելու համար է ասում։ Հիմա կարող է ինձ մասնավիտորեն ասեք, որ այն երեխաները, որ մի քանի 10 ժամ բացակայել են, նրանք պարտադիր ուսուցումից դուրս մնացածներ չեն համարվում և այլ և այլն, բայց դա ինձ շատ քիչ է հետաքրքրում, մանկերս ասած, թե նրանք պարտադիր ուսուցումից դուրս մնացածները համարվում, թե ոչ, որովհետև շատ լավ գիտակցում եմ, որ տնօրենի պարտականությունները յուրաքանչյուր երեխայի համար պատասխանատվություն կրելն է նաև։ Յուրաքանչյուր երեխային դպրոցում մենք ծառայություն ենք մատուցում։ Եվ տնօրենի պարտականությունը հենց դա է, թե այդ ծառայությունները մենք որակով ենք մատուցում, թե ոչ։ Եթե երեխան մինչև 80-120 ժամ բացակայում, ու մենք ինֆորմացիա չունենք, բայց դա ո՞ւմ մեղքի բաժնում։ Եթե ոչ տնօրենի, եթե ոչ տվյալ դպրոցի դասղետի, արդեն կա համակարգող խորհուրդ, պաշտպանության կողմից հաստատված, և ես պետք է ասեմ, որ ցանկացած հանրապետական խորհուրդ տարբեր նախարարությունների կողմից այս աշխատանքների մասին հետագայում մենք ավելի մանրամասն կներկայացնենք, որովհետև կա համաձայնագիր և կան մի շարք արդեն գործառույթներ, որոնք ևս պարոն Նալբանդյանը տեղյակ է և Համակարգող խորհուրդը հետամուտ է լինելու բոլոր կետերն արդյունավետ իրագործելու համար։ Ծրագիրը ստեղծվել է ՅՈՒՆԻՍԵՖ կազմակերպության, ՄԱԿ-ի մանկական գրասենյակի և Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ, որի ղեկավարն է Նարեկ Սարգսյանը։ Մարզպետը տնօրեններին կոչարեց ակտիվորեն համագործակցել համայնքի, հանրակրթություն իրականացնող ուսումնական հաստատությունների, անչափահասների առողջական խնդիրներով զբաղվող կազմակերպությունների և Հայաստանի Հանրապետության ոստիկանության անչափահասների գործերը քննող բաժնի հետ։
միայն փոխհամաձայնեցված աշխատանքը կտա ցանկալի արդյունք։ Մենք դպրոցից տնօրենների ու իրենց քնիքով տեղեկանքով վերցնում ենք քեսերիալ, ասենք սպասարկման տարածքում քանի պարտուսից դուրս մնացած քանի երեխա կա, եւ որպես կանոն երևի 90%-ը մեզ տեղեկանքով տրամադրում, որ այդ տարածքում պարտուսից դուրս մնացած երեխաներ չկա։ Եվ այդ թիվը լինում էր կամ 7, կամ 10, կամ 16, իրոք այդ թիվը ռեալ իրականությանը չէ համապատասխան։ Ուրեմն մենք պետք է այլ մեխանիզմներ մշակենք, դպրոցի տնօրենները իրենք պետք է համայնքների հետ և գյուղական համայնքներով, ինչու՞ չէ, նաև քաղաքական համայնքներով, որպեսզի համայնքների ղեկավարների հետ, դիտեք, նրանք էլ այդտեղ խնդիր ունեն, հստակ թիվ ունենք։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։